Բարև ձեզ, եթերում հեռանկարն է։ Օրերս ամփոփվեց Շանթերուսնային գերության ամենավարկանշային նախագծերից մեկը՝ ազգային երգիջ 2-ը։ Այս շրջադարձային նշանակություն ունեցող այն նախագծերից է, որ հնարավորություն է տվել ունենալ համազգային ընդգրկում, նոր մշակույթ ստեղծել երկարվեստի մատուցման մեջ, գտնել եւ ճանապարհ հարթել երիտասարդ կատարողների համար, որոնք կարող են պատասխանատվություն վերցնել հայ երգը ոչ միայն Հայաստանում, այլև դրա սահմաններից դուրս արժանապատվորեն ներկայացնելու համար։ Այս նախագիծը թերևս տեղեկատվական լավ առիթ է խոսելու այն առաքելության մասին, որ ստանձնել է հեռուստաընկերությունը։ Եվ այդ հարցերը կքննարկենք Շանթ հեռուստաընկերության նախագահ Արթուր Եզեկյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Եզեկյան, մեր հրավերը ընդունելու համար։ Թերևս սկսենք հենց ազգային երգչից, այն Շանթի կողմից իրականացված բազում նախագծերի տրամաբանական շարունակությունն է, եւ այստեղ հարց է առաջանում՝ ինչու առաջացավ դրա անհրաժեշտությունը, ինչ նպատակ էր դրված։ Եթե ավելի կոնկրետ ազգային երգիչ նախագծից սկսենք, ազգային երգիչը հասունացավ իրեն նախորդած շուրջ 1 տասնյակ այլ նախագծերի իրականացման արդյունքում ու հասունացվեց ոչ միայն մասնագիտական առումով, այլև մի կողմից լսարանի էվալյուցիա տեղի ունեցավ, լսարանի պահանջները ժամանակի ընթացքում փոխվեցին, աճեցին, Մենք ինքներս ավելի լավ սկսեցինք հասկանալ լսարանի իրական պահանջը, լսարանի մոտեցումները։ Մյուս կողմից մասնակիցների հետ տեղի ունեցավ նմանատիպ էվոլյուցիա, յուրաքանչյուր հերթական եթերաշրջան հասունացող սերունդի մեջ թողեց որոշակի ծիլեր, սերմեր, որոնք մոտեցող հերթական եթերաշրջանի ժամանակ Բնականաբար տալիս էին իրենց պտողները։ Նոր սերունդը ոգեշնչվում էր ընթացիկ նախագծերով, հասկանում էր ինչ պետք է անել, ինչ պետք չի անել, առավել ևս չափորոշիչներն ու պահանջներն էին հստակեցվում Շանթի կողմից ներկայացվող։ Ի վերջո հասավ պահը, երբ որ ազգային երգիչ նախագծի համար կար բոլոր նախադրյալները Եվ հատկապես հենց այնպիսին, ինչպիսին դա ներկայացվեց հեռուստադիտողին, անխոսք դա ուղղակի շարունակությունն էր մեր բոլոր նախագծերի, հատկապես ժողովրդական երգիչ նախագիծը իրականացնելուց հետո ձևավորված որոշակի ընդհանուր տրամադրությունների։ Ինչ վերաբերում է Հեշտ չէր նմանատիպ նախագծերը ստեղծել, նախաձեռնել։ Բնականաբար ցանկացած գործում կա երկու պարզ մոտեցում։ Մի դեպքում անել շատ հեշտ, անվտանգ ռիսկայնության տեսակետից կարճաժամկետ հաջողություն բերող նախագծեր ու դրանով ավարտել, անցնել հաջորդին։ Մեր դեպքում մենք կարող ենք որևէ համերգային տեսագրություն պատրաստի վերցնել, հեռարձակել, ունենալ ինչ-որ չափով վարկանիշ, անցնել հաջորդին։ Բայց կա նաև երկրորդ տարբերակը, եթե դու որոշակիորեն պատասխանատվություն ես զգում քո արածի հանդեպ, ու հատկապես եթե դա հեռուստատեսային ոլորտին է վերաբերում, դու գործ ունես զանգվածային լսարանի հետ որի չափերը կարող են անցնել միլիոններից ու առավել ևս երբ որ ունես նաև հնարավորություն տալու product եթեր, որը ի վիճակի է որոշակի դրական ազդեցություն թողնել ոչ միայն մարդկանց վրա, նաև ընդհանուր առմամբ մշակութային իմաստով, պետականության իմաստով որևէ լուրջ քայլ արած լինել հերթական նմանատիպ նախագծի արդյունքում, դա բնականաբար, եթե դու քո գործին լուրջ ես վերաբերվում, առավել ևս երբ որ դա քո հիմնական գործն է, ոչ թե այլ տարբերակներով նախաձեռնված գործ, բնականաբար կանես երկրորդ տարբերակը։ Ազգային երգիչ, ժողովրդական երգիչ Դրանից առաջ եղած շատ ու շալ այլ նախագծեր բնականաբար ունեցել են չափազանց մեծ ֆինանսական ռիսկեր։ Մտնել նմանատիպ պատասխանատվության տակ հնարավոր է միայն մի դեպքում, երբ որ նախ շատ վստահ ես դրա հաջողության գործում շատ լավ գիտես քո լսարանին, շատ լավ ընկալում ես լսարանի պահանջարկը, առավել ևս դու ինքդ քո ընտանիքով, քո ամեն ինչով լսարանի մաս ես, դու չէիր ուզենա երբևէ անել մի բան, որը քո ընտանիքին կխուսափեիր հասցեագրել, առավել ևս երբ որ վստահ ես, որ դա դրական է ընկալվելու, դու առանց երկար մտածելու կանցնես առաջ, կանես այն ինչ որ պետք է անես, չնայած որ դա ոչ մի կերպ չի նվազեցրել մեր այսպես ասած աշխատանքների ծավալը, բարդությունների քանակը, դժվարությունները, այդ թվում նաև ֆինանսական դժվարությունները, բայց այնուամենայնիվ արդյունքը միշտ արդարացրել է ամբողջ խնդիրներն ու դժվարությունները, ինչ ընթացքում ունեցել են։ Հիմա մենք դժվարություններին դեռևս կանդրադառնանք, սրանք նախագծեր են, որոնց արդյունքները դեռ կերևան, բայց հիմա արդեն կան որոշակի արդյունքներ։ Եթե դուք գնահատում եք ձեր աչքով ինչպիսին են դրանք, ինչ ոլորտների վրա են ազդեցություն ունեցել։ Առաջերտին բնականաբար հենց երկարվեստի, երաժշտության ոլորտի վրա կարելի է ցանկացած մարդու համար փորձել համեմատություններ տանել, ինչ տեղի ունեցավ 2006-7 թվականներից հետո ու ներկայիս երաժշտական երգի ոլորտում ովքեր են եղանակ թելադրողները, ինչպիսի երաժշտություն է մատուցվում, ինչպիսի կատարողական հմտություն է ներկայացվում, բոլոր նախագծերը, որոնցով անցել են մեր մասնակիցները, տառացիորեն որպես պայման դրված եղել կենդանի կատարումը։ Հիմա եթե հիշենք ինչ էր մինչև 2006 թվականին կենդանի կատարումների պատմությունը, կարելի ասել նույնիսկ նախագծերի 1-2 եթերաշրջանների արդյունքում ժամանակին մշակույթի նախարարությունը պարտադիր պահանջ դրեց համերգներին կենդանի կատարումներով հանդես գալու, ինչը նաև գաղտնիք չէ, որ պայմանավորված էր հենց նմանատիպ օրինակներով, երբ որ կենդանի կատարումը դա որևէ անհավանական, անհասանելի դժվարություն չի, պարզապես պետք է աշխատել, պետք է որոշակի ստանդարտներ փորձել սահմանել, իսկ մեր նախագծերը բնականաբար սկսեցին միջազգային նախագծերից, միջազգային ֆորմատներով, քայլ առ քայլ տեղայնացվեցին, ադապտացվեցին, կարելի ասել նմանատիպ նախագծերի համար դրված բոլոր միջազգային ստանդարտները։ Մենք ինքնաբերաբար Հայաստան ներմուծեցինք երաժշտության, երկարվեստի, կատարողական մշակույթի միջազգային ստանդարտներ, որը ամենաշատը ակնհայտ է կենդանի կատարումների օրինակով։ Մյուս շատ կարևոր առանձնահատկությունը ինչն էր, որ հենց ընտրության պրոցեսը մասնակիցների առաջի հայացքից տպավորություն կա, որ գնալով մեր սերունդը ավելի տաղանդավոր է դառնում, ավելի օժտված, ավելի ու ավելի վառ կատարողներ են հայտնվում։ Բայց տեղին է հարցը, թե արդյոք մեզ նախորդած տասնամյակների ընթացքում նմանատիպ ընտրության պրոցես արված եղել է երբևէ։ Մենք որպես մեր գործի ուղղակի պատասխանատուներ, մեր իսկ շահերից ելնելով ստիպված ենք եղել անցկացնել ամենահնարավոր օբյեկտիվ ընտրությունը մասնակիցների մեջ։ Հակառակ դեպքում կորցնելու էինք հեռուստադիտողի վստահությունը, մեր վարկանիշը, մեր հաջողությունը։ Ցանկացած տաղանդավոր մասնակցի կամ եղածների մեջից ամենատաղանդավորների ընտրության հանգամանքը բերում է լրացուցիչ վստահության քվե մեր հանդեպ։ Առավել ևս մենք ինքներս շատ շահագրգռված ենք, որ լավերից լավերը հասնեն եզրափակիչ փուլ, հաղթողը կամ առնվազն ֆինալիստները լինեն իրականում լավերից լավերը։ Տվյալ պարագայում եւ արդարության գաղափարն է մարդկանց մեջ հստակ հիմնավորվում, որ մենք հետևում ենք դրան։ Միևնույն ժամանակ մասնագիտական չափանիշները, մասնակիցների ներկայացվող պահանջները, առավել ևս մեխանիզմները, որով անցնում են մասնակիցների ֆիլտրումը, այսպես ասած, վստահորեն ներկայացնում են հստակ պատկեր, որի արդյունքում հազիվ թե որևէ մեկը կարողանա մեղադրել շանթին այս կամ այն մասնակցի հանդեպ ոչ օբյեկտիվ վերաբերմունքով։ Բնականաբար չի կարելի որևէ կերպ բացառել մարդկային զուտ, այսպես ասած, էմոցիոնալ կապը, լինի դա ժյուրին, մեր աշխատակիցները, թե մենք ինքներս, հնարավոր չի բացառել, բայց ամեն դեպքում որոշակի մեծ ազդեցություն դա չեմ կարծում երբևէ ունեցած լինի մեր նախագծերի վրա մասնակիցների ընտրության պրոցեսում։ Ի վերջո, հետո նաև հեռուստադիտողն է ընտրում, թե ում տա, եթե անգամ նույնիսկ կարող է չհամապատասխանել մեկ ուրիշի ցանկությանը։ Եզրափակիչ փուլ հասած մասնակիցների ընտրությունը արդեն տեղ է ունենում միայն քվեարկությամբ, հեռուստադիտողների քվեարկությամբ։ Ես ինքս միշտ վստահ եմ եղել, որ բոլորովին պարտադիր չէ, որ ձայների մեծամասնություն հավաքողը լինի բոլոր չափանիշներով լավագույնը։ Հեռուստադիտողը ունի իր ընկալումները, իր որոշումը կայացնելու հիմնավորումները, ու եթե որևէ մասնակից հավաքել է բացարձակ մեծամասնություն ձայների, ուրեմն ունի ինչ-որ առանձնահատուկ հատկություն, որով կարողացել է նմանատիպ մեծ հեռուստալսարանի համակրանքը շահել։ Բայց մեր վերջի 10-15 տարիների փորձը ցույց է տվել, որ հաղթողները միշտ չէ, որ դառնում են լավագույն կատարողները կամ լավագույն, այսպես ասած, ամենահանրահայտ աստղերը կամ ունենում են կարիերային շատ ավելի մեծ առաջընթաց, որպես մեր պրակտիկայից եկած փորձ բազմաթիվ օրինակներ ունենք, նույնիսկ եզրափակիչ փուլ չանցած մասնակիցը կարող է դառնալ շատ լավ կատարող, շատ լավ ճանաչված ու սիրված երգիչ, առավել ևս մինչև 4-րդը եզրափակիչը կամ 5-րդ մասնակիցը կամ չգիտեմ 2-րդը դուրս եկածը կարող են ստեղծել իրենց կարիերան առանց որևէ վերապահման։ Նախագծում հաղթելու միակ տրամաբանությունը դա բացահայտելն է, թե ժողովրդի, հեռուստադիտողի ամենամեծ համակրանքը ում օգտին էր։ Ինչ կլինի հետագան, բացառապես մասնակցի և մասնակցին աջակցող մասնագետների ձեռքում է։ Աշխատասեր, նպատակասլաց մասնակիցները գտնում են իրենց ճանապարհը, աճում են ինչքան որ իրենք ցանկություն կունենան աճել եւ հակառակը։ Հետո նաեւ միջազգային նախագծերը ցույց տվեցին, որ ոչ միայն առաջին տեղում, այլև երկրորդ, երրորդ տեղերում հայտնվածները բավական հաջողությամբ ներկայանում են եւ ներկայացնում Հայաստանը։ 9-րդ տեղում հայտնվածը կարող է շատ ավելի մեծ հաջողություն ունենալ։ Նույնիսկ մյուս ոլորտներից գիտենք, Ստիվ Ջոբսի պատմությունը, դա առանձնապես նորույթ չի, զարմանալու չի։ Հիմա, պարոն Եզեկյան, մասնավոր հեռուստաընկերություն և նման նախագծեր։ Առաջին հայացքից կարող է թվալ, թե զուտ բիզնես գործունեություն իրականացնողի համար սա պիտի խնդիրը չլիներ, սա իր խնդիրը չէ նման նախագծեր ստեղծելը, բայց ձեր դեպքում ստացվել է հակառակը, ինչու՞։ Որոշ հեռուստադիտողներ հնարավոր է նույնիսկ հիշեն, երբ որ 2001-ին մենք տեղափոխվել էինք Երևան և շնորհանդես արեցինք մեր հեռարձակման մեկնարկի։ Ես ինչ-ինչ հանգամանքներից ելնելով, դրան նախորդած, ստիպված եղա եթերում հայտարարել, որ մենք Երևանում հեռարձակումը սկսում ենք բացառապես մեկ նպատակ ունենալով մեր առաջ, որ սա լինելու է մեզ համար տնտեսական գործունեության տեսակ, բիզնես, և չունենք բացարձակ որևէ տեսակ քաղաքական նպատակներ, չունենք քաղաքականության մեջ որևէ կերպ առնչություն ունենալու մտադրություն։ Դա պատահական ասված չէր, ժամանակը ցույց տվեց, որ մենք իրականում անում ենք մի բան, որը համարում ենք մեր հիմնական գործը։ Իսկ հիմնական գործ անել կամ քո բիզնեսով, քո գործնությամբ զբաղվել նշանակում է սրտացավ լինել ամեն ինչի համար, ինչ դու անում ես։ Մեր հաջողությունը ուղղակիորեն կախված է հեռուստադիտողի վերաբերմունքից։ Եթե հեռուստադիտողը իր պուլտով, այսպես ասած, վահանակով ընտրում է շանթ ալիքը, ինքը քվեարկում է մեր օգտին, որքան շատ են այդպիսի քվեարկությունները մեր օգտին, հենց այդքան մեծ է մեր հաջողությունը։ Մենք պարտավոր ենք անել ամեն ինչ, որպեսզի չհիասթափեցնենք մեր հեռուստադիտողին, չկորցնենք վստահությունը, ապահովենք մշտապես հեռուստադիտողին նոր խոսքով, նոր բարիքով, նոր ասելիքով, հեռուստադիտողը մշտապես շանտից սպասի հերթական որևէ լավ նախաձեռնություն։ Նման տրամաբանությամբ, նման պայմաններում քո գործով զբաղվելը ենթադրում է ինքնաբերաբար անել ամեն ինչ, որպեսզի չհիասթափեցնես քո սպառողին։ Բնականաբար պարզ դրամաբանություն է առաջանում, ցանկացած շեղում նման ուղեգծից հղի է այս կամ այն տեսակ կորստով, հեղինակության կորստով, ռեյտինգի կորստով, վստահության կորստով եւ այլն։ Հիմա այդ տրամաբանության մեջ նաև իրականացվեց ժամանակին Գյումրի Թումո նախագիծը, որը ուղիղ առնչվում է շանթին։ Հիմա եթե սա են գնահատում, արդյունքները ձեզ գոհացնում են եւ ինչպիսին է։ Որոշակի իմաստով Թումոյի նախաձեռնությունը եւ ոչ կոմերցիոն էր եւ ուղղակի առնչություն չուներ քիչ առաջ ասածիս հետ այնքանով, որքանով որ սա Շանթի 20-ամյակի հիմնադրման 20-ամյակի առիթով նախաձեռնած նախագիծ էր, որի նպատակը շանթի ծննդավայրի համար որևէ լավ բան անելու, ապագային նայող որևէ այնպիսի մի նախաձեռնություն ունենալու միջոց էր, որը կարող էր թողնել երկարատև եւ իրականում մեծ ազդեցություն, դրական արդյունք Գյումրիի եւ առհասարակ Շիրակի տարածաշրջանի վրա եւ ի ուրախություն մեզ բոլորիս դա հիմա ակնհայտ է, քննարկման կամ վիճելի որևէ թեմա չի, ամբողջ Շիրակի տարածաշրջանը գիտի Թումոյի թողած ազդեցության արդյունքը ու այն ոգևորությունը ու այն ուղղակի նվիրումով մարաթոնի անցկացումը, ինչով մենք մեր ամբողջ թիմով, ամբողջ անձնակազմով կարողացանք նպատակին հասցնել, դա կարելի ասել մեր երբևէ իրականացրած ամենաշնորհակալ գործերից մեկն եղել։ Բայց բնականաբար ոչ կոմերցիոն, ոչ տնտեսական գործունեություն որպես տնտեսական գործունեությանը անդրադարձակ եւ նշեցիք շատ կարեւոր բաղադրիչի մասին՝ հեռուստադիտողի մարդկանց բավարարված լինելու, այսինքն սոցիալական պատասխանատվության բաղադրիչ կա այստեղ։ Հեռուստաընկերությունը ուրվոր է կդառնա 30 տարեկան եւ այդ ընթացքում այդ երկու սկզբունքները միանշանակ առաջատար են եղել։ Եթե հիմա արդյունքները գնահատում եք, ինչպես եք կարողացել պահպանել դրանք, ոչ քաղաքական գործունեություն անել եւ որևէ բանի մեջ չընկնել եւ պահպանել հավասարակշռ դիրքը։ Վերջին տարիներին աշխարհում գնալով ավելի ու ավելի լայն տարածում է գտնում մի համոզմունքը, որ եթե որևէ գործ նախաձեռնելով մտադիր ես հասնել մեծ հաջողությունների, ուրեմն քո նպատակը ոչ թե պետք է լինի շահույթը, այլ նոր արժեք, նոր բարիք ստեղծելը։ Իսկ շահույթը դրա հետևանքը պետք է լինի։ Ես չգիտեմ մենք բնազդաբար հանգամանքների բերումով թե նորից ստիպված եմ կրկնվել, մեր սեփական գործին սրտացավ վերաբերմունքի արդյունքում ենք հասել դրան, եթե փորձենք մեկ առ մեկ անդրադառնալ մեր արած նախագծերին, դա բոլորովին էլ չի սահմանափակվում երաժշտական մրցութային նախագծերով։ Լինի դա սերիալ, լինի դա լրատվական ծրագիր, լինի դա հասարակական քաղաքական ծրագիր կամ որևէ ճանաչողական ծրագիր, բոլորի հիմքում դրված է որևէ նոր արժեք ստեղծել կամ բարիք ստեղծելու գաղափարը։ Եթե դու մշտապես առաջնորդվում ես նմանատիպ դրամաբանությամբ, դու հնարավոր չի ստեղծես չարիք, կոպիտ ասած։ Բայց ցավալիորեն պետք է նաև հաշվի առնել, որ 3 տասնամյակների ընթացքում մենք առաջին անգամ բախվեցինք տարերային աղետ ասած երևույթի հետ 2020-ին, համավարակով դրան հաջորդած 44-օրյա պատերազմով առաջին անգամ մենք զգացինք մեր մաշկի վրա, ինչ է նշանակում, երբ որ դու բացառապես շուկային ես ապավինում, նմանատիպ իրավիճակների թողած հետևանքները։ Մենք երկար փնտրտուքների մեջ էինք իրավիճակից ելք գտնելու, բարեբախտաբար կարողացանք գտնել ու տեղին է հիշել, որ այո, ճգնաժամերի ժամանակ նաև դռներ են բացվում, որոնք առանց ճգնաժամերի հազիվ թե տեսնեիր կամ գտնեիր։ Շանթի դեմ ծառացած դժվարությունների, խնդիրների լուծումը մենք կարողացանք գտնել մեր իսկ տարածքներում Սևանի 21 հասցեում նոր կառուցապատման նախագիծ պլանավորելով։ Ինչ հնարավորություն կտա նախ բավականին գեղեցիկ ու շատ գրավիչ բնակելի բազմաֆունկցիոնալ համալիր ստանալ, որին անխոսք առաջին հերթին մեր իսկ անձնակազմը հնարավորություն կունենա ներգրավելու և տեղավորվելու, բնականաբար նաև ցանկացած ոք, ով կնախընտրի մեր տարածքում ապրել։ Միևնույն ժամանակ դա նաև մեծ հնարավորությունը հեռանկարներ է բացում հեռուստաընկերության զարգացման, աճի, հերթական մեր առաջընթացի գրանցման համար։ Շուկան շուկա է ու մենք բացառություն չենք, բոլոր դեպքերում յուրաքանչյուրս պետք է կարողանա իր արածի համար պատասխան տալ և իր ապագայի մասին ինքնուրույն մտածել։ Այնուամենայնիվ կարող ենք վստահաբար ասել, որ գործին վերաբերվելու շանթի բոլոր սկզբունքները, սրտացավությունը, որակը ու պատշաճ մոտեցումը ոչ մի չափով չի տարբերվելու նաև շինարարական նախագծի պարագայում։ Մեր նախագծով հետարկվածների մոտ վստահ եմ, պետք է որ լինի նույն վստահությունը, ինչ որ հեռուստաընկերության հանդեպ է։ Ապագայի նոր նախագծերը, հեռուստադիտողը, որը նայում է մեզ եւ հավատարիմ հեռուստադիտողը այսքան տարիներ բնականաբար հետաքրքրված է, այլ ինչ նոր բաներ կարող է սպասել հեռուստաընկերությունից։ Դարը փորձը ցույց է տալիս, որ նոր բաների մասին չարժի նախապես խոսել, ավելի լավ է դրանք իրականացնելու ընթացքում, որպես անակնկալ մատուցվեն հեռուստադիտողին, բայց որ ունենք վստահաբար անակնկալներ մեր առաջիկայի աշնանային եթերաշրջանին, դրանում կհամոզվի հեռուստադիտողը շատ կարճ ժամանակ անց։ Մեր սկզբունքները նույնն են, մենք կշարունակենք նույն դրամաբանությամբ, նույն ոճով, նույն համոզմունքներով։ Շնորհակալություն, պարոն Եզեկյան։ Ես հիշեցնեմ, իմ զրուցակիցը Շանթ հեռուստաընկերության նախագահ Արթուր Եզեկյանն էր։